Հիշեք, եթե նուշը կարող է կաթ դառնալ, ուրեմն դուք կարող եք ամեն ինչ։ Եթե ու եփող թափողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետևյալն են. Այս խաղին կարող են մասնակցել 18 տարեկանից բարձր ցանկացած անձինք։ Պայքարում են երկու թիմ երկուական մասնակցով։ Յուրաքանչյուր թիմ ընտրում է իր կապիտանին, որը պետք է պատրաստի ուտեստը։ Երկու կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ հայտնի շեֆ խոհարարը պատրաստում է մրցութային ուտեստը։ Այնուհետև օգնականները բերում են ուտեստի բաղադրիչները, ընդամենը 1 րոպեում։ Երկու թիմերին տրվում է նույն ժամանակը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաբաժինը և պատրաստման ձևը։ Եթե օգնականը չի հասցրել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք՝ ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսեյով՝ խոհարարի և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Շեֆ խոհարարը որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը՝ նվերքարտ 30,000 դրամ արժողությամբ Տոնյանա Աֆրանկանիշի կողմից։ Մեր այսօրվա խաղի մասնակիցները, բոլորը ինձանից հասակով, բոլորը ինձանից գեղեցիկ և բոլորը ինձանից խելացի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս որտեղից այսքան բոյով, բուսաթով, խելացի և գեղեցիկ մարդիկ։ Ագրարային համալսարանից։ Դուք եք ագրարային համալսարանից, թե բոլորը։ Բոլորս ագրարային համալսարանից։ Բացի ինձանից բոլորը ագրարային համալսարանից եք։ Այս պահին սովորում եք։ Այո։ Եվ ապագայում դառնալու եք ինչ։ Տեխնոլոգներ։ Տեխնոլոգ ու գինեգործ։ Դա դուք դառնալու եք գինեգործ, դուք։ Ես էլ։ Դուք եք գինեգործ, դուք։ Մենք տեխնոլոգներ։ Բահացոյի տեխնոլոգ։ Բահացոյի տեխնոլոգ։ Շատ բարի։ Գինեգործները ընդդեմ բահացոների տեխնոլոգների։ Շատ հետաքրքիր պայքար է այսօր սպասում։ Ներկայացեք, ընդունեմ ձեր անունն է։ Վլադիմիր։ Վլադիմիր և Համլետ։ Համլետ։ Այսինքն հայկական անունները երկուսն են՝ Վլադիմիր և Համլետ, գինեգործներ, ապագա և Սաշիկ։ Այսօր միայն ու միայն հայկական անուններ են ընչում և երկրպես Ռոման։ Շատ բարի։ Օքեյ, իմ անունը Գոռ է, ասեմ մանակ։ Ով է ղեկավարը Կարմիր թիմի։ Ես։ Դուք, Կապուտ թիմի ղեկավարն եք, դուք։ Դե ինչ, սիրելի ղեկավարներ, ուշադիր պետք է լինեք հիմա, որովհետև հիմա դուք կտեսնեք, թե ինչ է այսօրվա համար պատրաստել մեր սիրելի պարոն Ղարախանին։ Հետո կվերադառնանք բոլորս այստեղ և կսկսենք պայքարը, տեխնոլոգները ընդդեմ գինեգործների։ Գնացինք։ Բարև ձեզ, ինչպես եք, ես շատ լավ եմ և պատրաստում ենք նորեն շատ համով ապուր, որը կոչվում է գազարով ապուր։ Ինչ ունեն գազարով ապուրի համար։ Գազար, չերի, լոլիկ կամ բամիդոր, իմբիր, սխտոր, սող, կարակ, կարելի ասել պաշինա կամ բեյքոն, համեմուկներ, հավի արգանակ ելիչոր, ալյուր և զեյթունի ձետ։ Աղբի բառները տեղում են։ Սկսում ենք գազարներով։ Գազարները կարող եք երկու տեսակ պատրաստել։ Կարող եք իրան տապակել, կարող եք իրան դնել ջեռոց։ Այսօր կփորձենք ջեռոցով պատրաստել։ Գազարները ավելացնում ենք սամանի մեջ մի թեթև ձետ։ Ասնում ենք ջերոցի ամանը և ավելացնում ենք ստեղ։ Նորից նամ ենք, եթե ուզում ենք աղարաշ չի, մի քանի սիրեն աղ, բիբար չենք անում ես պահին և դնում ենք ջերոց։ Մոտ 10-15 րոպե ջերոցում պետքա, որ մեր գազարները էֆի։ Նրանից հետո կտրատում ենք բեյկոնը, այս վրի յուղը հեռացնում ենք, շատ լավ կուպիկ նայեք, ավելացնում ենք ափսեին, վերցնում ենք իմբիրը, հանր կտրատում ենք իրանց շատ մանր կտրատում, վերցնում ենք սխտորը, ջարդում և շատ մանր կտրատում, վերցնում ենք սոխը, նույն ձև, սա է սոխից, թողնում ենք ես կող, վերցնում ենք չերի բամիդորները, մենք արդեն ամբողջովի պատրաստենք, որ աշխատանքը կատարենք։
սկսում ենք տաքացնել կացան միջին կրակի վրեն, մինչ այդ տաքացնում ենք եւ ավելացնում ենք ձետ։ Ավելացնում ենք սոխ։ Խառնում ենք 1.5-2 րոպե եփում ենք այս սոխերը եւ ավելացնենք դրանից հետո իմբիրը։ Նաեւ կարող ենք իմբիրից առաջ ավելացնել մեր պաշինան, որ իր յուղը սկսի հալել։ Արդեն պաշինայից հետո 2 րոպե շարունակում ենք տապակել եւ ավելացնում ենք այդ պահին արդեն կոճապղպեղ կամ իմբիրը։ Ուշադիր եք ելնում, որ սոխը հանգած չվառի։ Ավելացնում ենք իմբիրը։ Շարունակում ենք տապակել եւ արդեն ավելացնում ենք սխտորը։ Մոտ 30 վայրկյանից ավելացնում ենք պամիդորները։ Ավելացնում ենք պամիդորը։ Ավելացնում ենք մի քիչ ալյուր։ Եվ ալյուրից հետո կարկ։ Խառնում ենք բոլորը, թողնում ենք ալյուրը երբի և կարող ենք իրան տեղափոխել ավել ցածր կրակի վրա։ Պատրաստում ենք արգանակը։ Թողնում ենք մի քիչ մնա։ Սա արդեն պատրաստ է եւ մեր գազարներն էլ պատրաստ են։ Խառնում ենք գազարները ջեռոցից եւ ավելացնում այստեղ։ Խառնում ենք մեր գազարները ծածկում, ավելացնում ենք համեմունքները։ Համեմիսեր եւ քիմիոն շատ քիչ, չենք ուզում շատ ծանր լինի հոտը։ Խառնում ենք եւ ավելացնում ենք արգանակը։ Փոխում ենք ուժեղ կրակի վրա եւ եփում ենք ապտուրը։ Մոտ 8-ից 10 րոպե կամ 8-ից մի քիչ պակաս, կարող է տևի, որ մեր գազանները մի քիչ փափկի, որտեւ արդեն փափկել է մեր ջեռոցում եւ արդեն կարող ենք բլենդերով հարել եւ մեր ապուրը պատրաստ է։ Գազարներն ենք ստուգում, որ ամբողջովի փափկած էլի։ Անջատում ենք եւ պատրաստում ենք ավելացնել մեր ապուրը հարիչին։ Ուշադիր եք լինում, կամաց-կամաց բոլորը իրար հետ։ Պատրաստ է մեր ապուրը։ Դադարկում ենք կացայի մեջ։ Արելուց հետո շատ բնական է, որ ձեր ապուրը մի թեթև խտանա, դա հենց բանջարեղենից է, որ արդեն բանջարեղենը դարձել է, ամբողջ բանջարեղենը դարել է մի տեսակ մասը։ Ուղղակի ջուրը ավելացնեք ձեր հարիչի մեջ, մի թեթև խառնեք եւ ավելացնել ձեր ապուրին, որ կարողանաք ձեր ուզած խտությունը ստանաք։ Դա շատ համ չի փոխելու, եթե դուք չեք գերաշահում ջրի կամ ջրային մասը։ Մի թեթև կերասնենք եւ ձեր ապուրը արդեն պատրաստ է։ Ապուրը արդեն պատրաստ է։ Կարող ենք արդեն լցնել ամանի մեջ։ Կարող եք օգտագործել այս ապուրի համար կտրատած կանաչի կամ էլ ուղղակի կանաչիները սիրուն ձևավորեք վրեն միլիմանիստիկի մեջ։ Այս կանը, սիրելիներ, շատ հեշտ եւ արագ, մի քիչ ավել դանդաղ սնկապուրից, բայց շատ համով գազարով ապուր։ Բարի ախորժակ։ Այսօր ունենք Վիկտորինա, թե ինչ է Վիկտորինայի մրցանակը, կիմանաք հիմա, որովհետև այստեղ կներխուժի այն հիանալի ազդավորությունը, որը հենց Վիկտորինայի մրցանակը ձեզ կներկայացնի։ Այո, Սուշի Զենի գլխավոր Սուշի Զենն է այստեղ, մեզ հետ զգուշ Սուշի Զեն, մի քանդիշ մեր տաղավարը, նա դեռ պետք է։
Так, եւ այսպիսով, տեսնում ենք Սուշի Զենի ձախ ձեռքում այն նվերքարտը, որը կստանա այն հիանալի անձնավորությունը, որը ինչ կանի, կմտնի մեր Facebook-յան էջ եւ կշարունակի նախադասությունը, որը սկսում է հետեւյալ կերպ. Այս վերջերս դուք գրում ձեր տարբերակները, ուղարկում եք մեր Facebook-յան էջ, մենք կարդում ենք բոլոր ձեր գրված տարբերակները, ընտրում ենք ամենակրեատիվ երեքը, նորից տրամադրում ենք ձեզ, դուք նրանք լայքում եք եւ այն նախադասությունը, որ կստանա ամենաշատ լայքերը, կստանա այս հիանալի մրցանակը Սուշի Զենի կողմից։ Facebook-յան Վիկտորիան կավարտվի խաղի հետ միաժամանակ, դա կարևոր է։ Շնորհակալություն մեր սիրելի Սուշի Զենի գլխավոր ներկայացուցիչ, մենք դեռ ձեզ այսօր հուսով եմ կտեսնենք։ Ափսոս չենք կարողանալ Վիկտորինային մասնակցենք Սուշի շահենք։ Լավ բան է առաջարկ։ Շնորհակալություն պարոն Արմին, այսօր փաստորեն պատրաստելու ենք գազարով կրեմապուր, հուսամ սիրում են տղաները կրեմապուրները, նո էական չի իրականում, կյանքը դաժան է, սիրում եք թե չեք սիրում, պետք է համ պատրաստեք, համ մատուցեք թե ձեր ընկերներին, թե պարոն Արմինի համար։ Մեկ րոպեվա ընթացքում ղեկավարները թիմերի հուշում են օգնական են, թե ինչ է պետք ուտեստը պատրաստելու համար։ Պատրաստ ենք։ Պատրաստ ենք։ 3 ու 4 ու կես։ Վազեցինք։ Սոսը, խտոր, կարմիր բիբար, սև բիբար քրկում։ Բանի փոշի է։ Բուլյոնն է պետք, ալյուրն է պետք, ահ։ Բանջարեղենից գազար, բուլյոն, սոսը, խտոր։ Ալյուր։ Արագ ծածկվում են գազար, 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 լոլիկ։ Աստ քաշի, աստ երևույթի։ Գազար, լոլիկ, ուրեմն այնտեղ գնաց կարակ, բեյկոն։ 35 վայրկյանում արկան ամբիր, համեն մի աղացած սերմեր, համեն մի սերմեր, համեն մի աղացած սեր, աղ, սեր, պերես, կարմիր կաղցեր, բղթերները մարանիքի, 18 վայրկյան, մի հատի գազարբե, երկու հատ գազարբե, կապուտիմ արդեն դասավորում է ամեն ինչ, համոզված լինել է, որ ամեն ինչ բերել է, 6, 5, 4, 3, 2, 1, վերջ, մեկ րոպեն ավարտեց իր վասքը, հիմա տեսնենք, թե ինչ եք բերել և ինչ եք մորացել բերել, կամ միգուցե ամեն ինչ բերել եք։ Եվ այսպիսով, գազարով ապուր, կրեմ ապուր պատրաստելու համար մեզ և ձեզ հարկավոր են, գազար, չերի տեսակի լոլիկ, սող, սխտոր, կոճապղպեղ, հավի արգանակ, բեկոն կամ պաշինա, ալյուր, համեմի սերմ, ձետ, յուղ, աղ, աղացած պղպեղներ և քիմիոն։ Մոլը ձեց, լավ էլ արեք հասցրի շվիրիսը։ Սախվել է, չէ։ Կապույտիմ ասում է ոչինչ չի մոռացել, կարմիրտիմ ասում է ոչինչ չի մոռացել։ Միանգամից զգացում եմ, որ տղաները ագրարային համալսարանում են սովորում և ամեն ականջի ետև ոչ մի բան չեն քչում։ Ինչո՞ գործիքները, հետո ինչ չէ վերցնում։ Այդ արդեն ընթացքում։ Մնացածը։ Լավ, մտածեցի։ 23 րոպե ժամանակ ունեք կրեմ ապուր պատրաստելու համար, ինձ թվում է, որ երկար ժամանակ է, բավականին այսքան երկար ժամանակ շուտվանից ոչ մեկին չենք տրամադրել, կհասցնենք թե պատրաստել, թե զրուցել, պատրաստ ենք, 3 ու 4 ու կես, վազեցինք և ստացեք դանակ, մեկ էլ միատել, դանակների բանը, լավ վեկը մի բան արի, Սաշ, ինչից ենք սկսելու։ Ուրեմն գազան ես բերում, մաղջում ես, հետո սենց այս հենց կդրտում ես իրը։ Ուղակաձև կտրատում ենք։ Ուղակաձև չէ, ավելի երկար, ուղակը սենց ենք էր, սենց ես կդրտում ենք։ Ողքի։ Չոկար։ Նայք քանի վարկյանում կլպեց։ Գողերը կտրի ասաց։ Հարյուրավոր գեղեցկուիներ, ամուսնացած և դեր չամուսնացած եք իրեն մեր տաղավար և չեն կարողացել այսպես արագ և սիրուն կլպել։ Դուք արդյոք սովորում եք ագրարային համալսարան, թե խոհարար եք, խոստովան եք։ Խոհարությունը հոբի է։ Ահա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 հ
մենք հազարդում ես բոյվ անույս մակրմին որ է յուտում, ժամարդ են սովորել է։ Որ կուրս եք տղաներ։ Երկրորդ։ Երկրորդ, բոլորդ երկրորդ կուրս է, դեր ունեք պաստորեն երկու տարի սովորելու։ Մեջը չկա, ուրեմն ենց ետել բեր։ Այո, դա, դրա, դա է չերոցի համար։ Սենց հասա։ Ինչ տես ետ լի է ձետ լից։ Ձետ է պետ մի կիշ լսնել, որ չկպնի տակը, այո, բլագո ձետ է,
Մեծ ծրաբրա աղես անում։ Շապն էլ է ճիշտ անում, ախրա մարդ, այս մարդը պարապած եկել է, պարապած եկել է։ Բլագո ձեթը օգտագործեցինք, ամենաշատ վաճառվող ձեթն է մեր երկրում, հիշեցնեմ, անհոտ է, բայց պարունակում է վիտամիններ A և F։ Բլագո ձեթով պատրաստված բոլոր ուտեստները ստացվում են շատ-շատ համեղ։ Տակ լինում է 3 տեսակի, դասական արևածաղկի, ոչ այդքան դասական, ուրեմն եգիպտացորենի և միքս տեսակի, որը որ ձիթապտղի և արևածաղկի ձեթերի խառնորդն է։ Բլագո, արևից մի մասնիկ ձեր եմ մեր խոհանոցներում։ Դու ովր ես այդ։ Ովրականով զբաղվել եմ, շատ եմ սիրում այդ աշխատանքը։ Լավ է, կողքը։ Ուշի հետ գալու եմ պրոբալ դարսա։ Ջերոցի մեջ դրեցիք արդեն, փաստորեն գազարը։ Չէ, դեռ չէ։ Ուրեմն, գազարը դրել ենք ջերոցի մեջ, հիմա կդրտում ես մաները իմբիրը։ Կդրտում ես կոճապղպեղը, կոճապղպեղը։ Այստեղ ձեր լավ գազարային հարցն է։ Արդեն որոշել եք որտեղ եք աշխատելու, այդքան գինու արտադրանքներ կան մեր երկրում։ Հետաքրքրված են ձեզանում, թե դուք պետք է հետո ընդունեք։ Ինձ թվում է մենք պիտի դուրենք։ Ցանկություն կա սեփական արտադրություն դնելու, բայց նախնական երևի ավելի ճիշտ կլինի գործարանում աշխատենք։ Իսկ որտեղից եք դուք? Դիլիջանից։ Ահա, Դիլիջան։ Իսկ այնտեղ խաղու աճում է։ Հարևան Իջևան քաղաքում աճում է։ Հարևան Իջևան քաղաքում աճում է ամեն ինչ, ոչ միայն խաղով ծերներից։ Ցեցես։ Տակ։ Ահա։ Կոճապղպեղը նաև, կոճապղպեղը նաև։ Հետո արդեն անցնելու եք փաստորեն ուրիշ բան։ Լուր կտրտում են։ Բայց կարաս մի հատ ավսը բերես, որի մեջ լուսնես հերթով տեղավորվես։ Կտրատում ես մարդ։ Դուք ոչ մի տեղ չեք աշխատում որպես խոհարար։ Հիմա ոչ։ 10 տարի առաջ աշխատել եք, 10 տարի հետո որոշեցիք։ Է, գնամ, գնամ ընդունեմ ագրարային։ Այո։ Ակադեմիա թե համալսարան։ Համալսարան։ Համալսարան, դեռ ակադեմիա։ Հայաստանի ազգային ագրարային համալսարան։ Տեսան ինչ արագ են կտրտում։ Կարևոր է որակն։ Մի քիչ պարապեջ գոտենոր գայր։ Ձե կներեք։ Դուք եկեք ջերոցի մեջ դրե արդեն։ Հա, շատ բարի։ Հմ։ Իսկ համեմել եք։ Այո, ավարել եք եւ ինչ։ Ձեթ։ Ձեթ, բացի, բա։ Տեք ունեմ կտրոցի։ Սեր մեր ինչ որ։ Չէ, դա վերջում եք արել։ Շատ բարի։ Ինչն եմ կտրել։ Լավ, համեմել է շատ կարևոր է իրականում, որտեղ առանց համեմունքի ու տեստը համով չի կարող լինի, դա ես չեմ ասել, դա ասել է Մովսես Խորենացին։ Համեմունքները հենց համ տալու համար են գրել էր Մովսես Խորենացին։ Դրա մասին շատ քչերը գիտեն, հիմա դուք էլ իմացաք նաև։ Իսկ ես ուզում եմ ասեմ, որ Մարանիկը ունի համունքների եւ ձավարեղենի հարուստ եւ լայն տեսականի։ Եվ թե ավանդական, թե ազվագյուտ իհարկե, եւ բացի համունքներից եւ ձավարեղենից, նաեւ իմ սիրելի զիպ քարյակը, սուպեր քարյակը, զիպականով աղ, զիպականով սոդա, զիպականով եգիպտացորենի օսլա եւ զիպականով իհարկե կակաո։ Անտրյալ հատիկ, համի գախնիկ, Մարանիկ։ Ես կասարը, որ դրեցինք և 15 րոպեն ասինք դրան ընթացքում կարանք, մնասացը հասցնենք, թե զուգահեռն շորբանանք։ Այստրում ընթացքում սարկ կասցնենք։ Հիմա գազար է, չմնակում ալի։ Տղան է, ժամ Կինին հենց խաղուց, ուրիշ մրգերից պատրաստված կինիները կինի չեն կոչվում, հա, համպելիքներ ուղղակի։ Համպելիքներ, իսկ սա խաղուց։ Հա։ Իսկ ինչպես եք վերաբերվում այս վերջերս շատ անհասկանալի պատճառներով պոպուլյար դարձած ոչ ալկոհոլային գինի։ Դա ո՞րն է։ Գինը ոչ ալկոհոլայինը ո՞րն է։ Քարե ջուրն էլ է տարածված ոչ ալկոհոլային, հիմնականը։ Բայց չէ։ Չէ։ Այսինքն ավանդական չէ։ Ավանդական եւ ալկոհոլ պետք է լինի միջ։ Հա, հա։ Շատ բարի։ Սովորենք, բայց ամիսը այդ ինչ խմենք։ Իսկ թե՞ մա կարմիր կամ չնած երևի սպիտակ կրեմ։ Իմ սարկածը թեքու։ Դե դա արդեն կորոշենք ընթացքը։ Լավ։ Գիտեք տղաներ, թե որն է գլխավոր մրցանակը եւ ինչի համար եք պայքարում։ Դու գիտես։ Սուշի զենի։ Ոչ, ոչ։ Դա գլխավոր մրցանակը չէ։ Խանում ես։ Այսքան բան են տենում ես մարդիկ, բա որդից իմանան։ Եվ այսպիսով գլխավոր մրցանակը տրամադրում է մեր սիրելի Տոնյանա իտալական ապրանքանիշը։ Տոնյանա ներկայացնում է այն ամենը, ինչ պետք է խոհանոցում։ Բարձրակ սպասք, չքերծվող, դեկորատիվ իրեր, տեքստիլ և տեխնիկա, կացաներ և տապակներ։ Տոնյանան համագործակցում է ռեստորանների և սրճարանների հետ, մատակարելով նրանց, հորեկա, բարձրակ սպասք։ Ահա թե ով է տրամադրում մեզ գլխավոր մրցանակը։ Այստեղ սկսեցիք արդեն տապակել սոխը եւ, ահա, կոճապղպեղը ձեր մոտ։ Չեմ, սոխ առածը։ Ահա,
սոխի կտրտվածության չափից երևում է, ով սիրում է խոհանոցում ժամանակ անցկացնել, իսկ ով չի սիրում։ Ոչ ժամանակին նայում ես դու։ Ժամանակին հա նայում եմ։ Նայում ենք անում որ հասցնեմ։ Հա, այնուցե ես էլ եի նայում ու տոշն եմ։ Ուզում հասկանա, մեր։ Չի մի հատ էլ արա։ Դարեր շարունակ մեր տատիկները արդեն պատրաստում են, չգիտեմ, խավիար, կոմպոտներ, ջեմեր, եւալ։ Ինչ որ բան կարելի է փոխել այդ process-ներում, թե փոխել արդյոք։ Ինչ օրինակ։ Ժամանակ ընթացքում տեխնոլոգիա սարքավորումների լավանալու հետ ամեն ինչն էլ փոխվում է։ Տեխնոլոգիաները շատանում են ու ավելի անվտանգ են լինում մեր պատասխանները։ Ավելի անվտանգ են դառնում մեր պատասխանները։ Պարզել։ Ես իսկ այն ավանդական, որ տատիկը տանը եղում էր տազիկի մեջ այդ վարենյաները, բաները, վարենյա չէ, հայրը մուրա բաները, դրանք վերջ անցյալ են գնալու։ Անցյալ են գնալու, բայց չէ, որովհետև իրենք էլ իրենց չափով Ահա։ Չկարտոդի չի եփած լինի, լավ։ Հա, կիսա եփ կարող է լինի նաև։ Բուլյոնը մի հատ բան արա, էլի։ Ջուրը կարող է եռացնել, արգանակ օգտագործում ենք։ Հիանալի, արգանակի մեջ ջուր ավելացնում ենք տաղավարում կանգնած։ Ինչ։ Ճիշտ է, արգանակի մեջ։ Միանգամից գացել որ մարդիկ ագրարային համալսարանում են սովորում։ Զգուտ տաք է այդ դրամասիմը։ Պոլիտեխնիկում չի, ագրարային, այ դες պոլիտեխնիկի ուսանող երբեք չեր ձերտա։ Տաք։ Ահա։ Նաև պետք է հետո բլենդերի մեջ բանրեցնեք այդ ամենը, որ դառնա սար։ Ահա, երկուսն էլ։ Դա կարող եք դնել այն կողմ, որ ձեզ չխանգարի։ Ահա, տերեք դեր։ Ինչքան սար շուրը։ Մի քիչ էլ։ Այսքան լավա։ Երկուսը, լավ, օքեյ, կարող է։ Սար շտավա։ Ես սիրում եմ։ Օ, արգանակ, լավ, լավ։ Երբևից է ըմպել եք ճապոնական գինիներ։ Սակե, հա։ Չէ, սակեն դա գինի չի, դա Բայց ըմպել եք։ Հա, սակե ըմպել եք։ Տղաներ, ճապոնական ինչ-որ մի ուտեստ երբեից է փորձել եք։ Սուշի։ Սուշի փորձել եք։ Դե էլ ի՞նչ։ Որ փորձել եք սուշի, հիմա կփորձեք ձեր կյանքում ամենա համեղ սուշին, որը իհարկե կոչվում է սուշի զեն։ Ահա եւ նա բերել է մեր մասնակիցների համար իսկական դասական ճապոնական սուշի։ Հարմ, համեղ, սուշի զենը աշխատում է 24-7 ռեժիմով, առաքում է շատ արագ, տեսեք հենց ասես սուշի զենը մի անգամից տա-դամ, այստեղ է, որակը բարձր, մենյուն աննման, ամեն կտորի մեջ կա սեր և կատարելություն, կարող եք պատվիրել 3 տարբերակով, online, սոց էջերով, online, հեռախոսը համարով, կամ կարող եք մոտենալ, Մխիթար Հերացի 4 կոտորակ 1 եւ ընդամենը 20 րոպեում վերցնել ձեր պատվերը։ Շնորհակալություն Սուշի Զեն։ Սուշի Զեն, այստեղ կա ծեր։ Так, տղաներ, սուշի եմ բերել։ Ակ օկտոբը, մի քիչ հիմա զբաղված ենք։ Բառը մոմենտներն այն։ Այո, ես տեղադրեմ, այսպես դուք կարող եք հետո շնորհակալություն խնդրեմ, այսպես գերեթիկ։ Ալուրա։ Տղաներ, դուք չեք կարող եք Այսինքն ոչ թե կարող եք, այլ պարտավոր եք օգտվել։ Օ՜։ Տարբեր է սուշիները։ Այո, հիմա կբերեմ ձեզ սոյայի սոուս, վասաբի եւ կարող եք վայելել։ Ահա, տեսնում եք, ինքը դառնում է նաեւ դուփը դառնում է սեղանիկ։ Սաշ ինչ ես մտածում ժամանակի մեջ կտեղավորվենք, թե չէ։ Հա, շատ հեշտ է, նաեւ շիբոր ինչ-որ մի դժվար բան է։ Սա ձեզ։ Կընտրեմ։ Շնորհակալ։ Սա էլ ձեզ, վայելեք, վայելեք սուշի զենի սուշի։ Ինձ թվում է ժամանակն է արդեն ջուրը եւ արգանակ ավելացնելու, թե չէ կատաստրոֆա տեղի կունենա։ Ծաշ, սոխը մի քիչ շատ չէր։ Սոխը շատ էլ մի քիչ չլինի, էլի։ Հայ խասյաթա։ Դե շատ էլ մի քիչ է, ուրիշ բան է, բայց համեղ լինի, էլի։ Մենակ սոխնամ չզգացա։ Իմ սարքը ցոնց կարա համով չլինի։ Դե։ Так, ռոմ, բայց թվում է, ես մի քիչ բաղադրատոմսի չէլ։ Ինչ ես արել։ Մի քիչ շեղվել։ Ինչի։ Որ կողմ եք շեղվել։ Ես դեպի համով։ Դեպի համի կողմ, թե։
դեռ բարձի։ Վերջում կիմանանք։ Վերջում կիմանանք Պարոն Արբիի ասելուց հետո։ Արա դու ես իմ այ ախպեր, հիմա դեպքա պատել էլի։ Էս էս սուշի ես ուտում աշխատանքի ժամանակ։ Չէ, հիմա չէ։ Հետո կմիանամ։ Մինչև տղաները փորձում են բլենդերել, հայերեն չգիտեմ ինչպես է բլենդերելը, ես ուզում եմ ասեմ, որ ուշադրություն դարձրեք իմ հագուստի վրա, գոտկատղից վերև իհարկե, որովհետև ես գրում եմ Բրագարտ Արմենիայի կողմից ինձ նվիրած Բրագարտ բրենդի հանրահայտ, ուրեմն Խոհարարի հագուստ կամ համազգիստ։ Բրագարտ Արմենիան ներկայացնում է Բրագարտ բրենդը Հայաստանում եւ Վրաստանում, առաջարկում է լավագույն համազգեստներ ոչ միայն պրոֆեսիոնալ խոհարարների, այլև հորեկայի ոլորտի համար, այսինքն հյուրընկալության ոլորտի համար։ Բրագարտ բրենդ 90 տարվա անուն։ Մենք շատ բանացել բլենդերից, հետո ինձ թվում ինչ չէր իրան նոսրացնում ու բանանենք դրով։ Մենք սպասքի մեջ։ Դու արդեն լցենք։ Սպասենք։ Սպասենք հակառակորդ թիմի ավարտին։ Միջով կբրծնեն, հա, ընդ մի երկու ժամ կքաշիլ։ Սուշի կերեք, տղաներ, էս սոուսը, վասաբի եւ կոճապղպեր մարինացված։ Ամեղ է։ Ամեղ է, պաստորեն։ Դուք էլ կերեք սուշի, մինչև եփվի։ Ձեզ տան սոյայի սոուս։ Տղաներ, առանց սոյայի սոուս են, դուք կարող եք սոյայի սոուսով, խնդրեմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ շարունակում է դեր Facebook-յան Վիկտորինան, մտեք մեր էջը և շարունակեք հետևյալ նախադասությունը։ Ես վերջերս։ Дело мастера боится. Комитас. Նման է։ Այ հիմա կարող եք արդեն հանգունքները հասկանաք եւ փորձեք։ Թող։ Ինչ վիճակ է, տղաներ մնացել է 3 րոպե եւ 40 վայրկյան, դեռ պետք է բլենդերեք։ Դա դրեք կողքի, որ ձեզ չխանգարի։ Շուտ արա, ախի ես դանդաղում։ Իմոցող վայրկյանները հաշված է գնում։ Գրվինք։ Չէ, դեր։ Չէ, գրել ենք, լավ։ Արեգացրեք, 3 րոպե մնացել տղաներ։ 3 րոպե մնացել ռոման։ Բլենդերելու համար։ Իսկ տակը միացնել եք։ Միացնել ես սա։ Ինչ ես այս թույլի վրա դրել սա։ Թույլի վրա է պետք։ Սա ուժեղ ասում, տանը շատ չավելացնես։ Ինչ նոմ ես շատ ջրի կարեցիք հիմա։ Չէ, հեսա բանկ անենք 3 դեր։ Ահագին։ Խառնի։ Համը փորձեք հանձնել։ Միվատյանը։ Սա պետք չի, սա ձեզ է պետք։ Փորձելու համար եւ շուշուտ տեսնեք բլենդերը։ Ռոմ մի հատ արի համը տեսելի։ Ես կարող եմ տեսնել համը։ Այո, դերսեք գդալ։ Ես ասում։ Ռոման արեստավար խոհարար է ինձ թվում։ Վերջում սենց վրից ինչ-որ բան է անելու, մեկ է դենակ օրինակ Արբի Ղարախանին է։ Ռոմայի մաշկի տակ։ Ես սենց որոշեցի։ Առանձին ապսեվալ։ Այո։ Ուտելիքն է։ Տակ, հա։ Ինչ դա։ Մի քիչ ամեն ինչ։ Մի քիչ համը մի սեր մա ավելա, բայց նորմալ է։ Աղը կծածկեք։ Շաքարավազ արեք լավ։ Տակ, արդեն կարող եք, եթե ամեն ինչ պատրաստ է, կարող եք աղը տեղներ կարևոր է։ Շատ լավ է ամեն ինչ։ Տղաներ, արագացրեք, արագացրեք, 1 րոպե եւ 30 սեկանդ է մնացել։ Չէ, թող։ Ձերը խավիար է ստացվել կարծես թե։ Այստեղ ջուր ավերացեք, այստեղ ջուր ավերացրեք։ Մի քիչ էլ աջուր պետք ինձ թվում է։ Լցու։ Մեկ րոպե մնացել տղաներ։ Բուլ երում է այդտեղ ամեն ինչ։ Այստեղ պետք է ապսենի մեջ տեղադրեք նայ։ Դու ես սկմակը։ Ինչ գավաթի։ Մեկ րոպե մնացել, ուշադիր ժամանակին խնդրում եմ ուշադիր, ես ուզում եմ որ անպայման ամեն ինչ կարողանաք ժամանակին տեղադրեք։ Արագ այս անջատելը պետք է այս կրակը տեղնե ամեն ինչ։ Հեն համը ո՞նց էր։ Իսկ թող մաղը տեղնա։ Հաստատ։ Հա։ Գրվինք։ Երևի երկրորդ տեղ կզբաղաս։ Լցրեք շուշուտ 49 վայրկյան լցրեք։ Գինեգործները ոչ մի տեղ չեն շտապում։ Ըստ երևույթի նրանք գինով ցած։ Իրանց գործը սպասելու վրա է։ Հա։ Սա շարունակ։ Մի քանի տարի չէ՞
Հանեցնում եք 30 վրա։ Այո։ Հանեցման պրոցեսն է իբա։ Всё ոնց որ, հա։ Ինչով կարելի է ձևավորել։ Հա, ստեղ ավելի խավիարա նման է, իսկ այստեղ նման է ապուրի հենց։ Այո։ Նման է հենց ապուրի։ Իսկ ոչ մի կանաչի կտոր չէր դրել, պարոն Արբին, օրինակ չէր դրել, հա։ Լավ, օքեյ։ 10, 10, 11 վարկյան։ 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, վերջ։ Վերջ։ Կնդրում եմ ձեր համար է, ձեր համար։ Որ ապսեն եք մատուցելու ձեր հակառակորդ թիմին։ Այս մեկը տանք են աչինը, ենի լավը չի։ Հակառակորդ թիմին։ Հա, դրա մեջը շատ եմ լծում։ Արա բայց կողնա, վերջում մեր լավ աղանենք, նոր տանք։ Չէ, չէ, պետք չի միատ իրանցնենք։ Բավոր խարնենք, չէ։ Հա, բավոր խարնենք։ Ձվեք ինձ։ Բարի ախոշակ։ Անուշտինի։ Շակ, հիմա սկզբից փորձում եք Կարմիր թիմը, Կարմիր թիմ, դրեք ձեր դիմաց, ընտեղ, Պապույ թիմ, հետո դուք եք փորձելու, դուք էլ դրեք ձեր դիմաց, այնտեղ, ընտեղ խնդրում դրեք, որ այնտեղ փորձեք և տվեք ձեր գնահատականը, Պապույ թիմ սպասեք մի րոպե, ընտրեմ Կարմիր թիմ, ուտելու բանա։ Շատ լավն է։ Համեղ է։ Լավ է, սարքը լավ է։ Մի քիչ ջրիկ այն կարծես։ Մի քիչ ջրիկա ձեր կրեմ ապուրը։ Շատ բարի։ Կրեմ ապուրը վերցրեք։ Չեմ ուզում։ Հիմա փորձում է կապույտ թիմը։ Դա խավիար ապուր է։ Ինքը համ շատ պինդ էր, գազը լավ եւ ֆաշ էր։ Համեմի սերմերը ինքը մի քիչ ավել էին արել, այն աստիճանի, որ այն աստիճանի, որ դառնա համ էր տալիս։ Հա։ Լավ, հարնալները զգացվում է։ Մեկը լավ ունենք։ Վատը չի, բայց ջրիկ է, մյուսը վատը չի, բայց աղի է։ Տեսնենք ով կհաղթի, վատը չի ջրիկը, թե վատը չի աղին։ Մնացեք մեզ հետ, պարոն Արբին, մի քանի վարկյանից կհայտնվի մեր տաղավարում։ Ով հաղթելու։ Ես թե դու։ Կարևոր է մասնակցությունը։ Սա։ Պարոն Արբին արդեն տաղավարում է, բարև ձեզ, պարոն Արբին, բարի ախորժակ, գազարով, բեկոնով, կրեմ ապուշ։ Փյուրե։ Մի պարագայում խավիար է, ստացվում է մյուսում կարծես թե կրեմ ապուշ, այո։ Ոտցան ենք, խառնեմ իրար։ Լավ։ Կարող է համով ապեն։ Խավիար է դրել։ Ու համով ասեմ։ Համով խավիար։ Հա, այդա տոստի վրան կսեն, բայց նա։ Ես է շատ արագ այստեղ կոնորոշեց պարոն Արբին այս անգամ։ Դե ուրեմն կհանդիպենք տաղավարում արդեն կարծես թե բոլորս իրար հետ միասին։Հանդիպեցին, հանդիպեցին մեկ վայրում ապագա գինեգործները, տեխնոլոգները, պարոն Արբին, կրեմ ապուրը, բեկոնով և խավիար ապուրը, խավիար չապուրը, այո, կամ չոր խավիար ապուրը, բեկոնով։ Գինեգործ։ Գինեգործներ ապագա և սնդի տեխնոլոգներ ապագա։ Ինչպես եք։ Լավ։ Ես փորձում եմ ձեր կապերը հաստատեմ, չի ստացվում, էլի դա հասկանալի է, խավիարը գնաց գինեգործերի մոտ, ջրիկը եկավ տեխնոլոգների մոտ։ Հակառակ դինին։ Դե, հա, էլի ես նայում եմ։ Օքեյ։ Ինչ ասեմ։ Շատ համով խավիար։ Ինչո՞ւ։ Ինչ որ մի քիչ սև հաց, մի քիչ դեպի զուտ կարա։ Հա, հա։ Ինքո սիրա ձևերով մի քիչ չորացնում ենք, հետո վրան ենք խսում, մի քիչ իկրա ենք լցնում վրան։ Իդեալական բան է։ Հերո է, ուզում ասեմ, էլի սուպից։ Գինու հետ իդեալական բան է։ Կարող է, ավեշտ փրկվային գնով։ Գարեջրի հետ։ Հա, հա, դի ավելացան է սալեր, բրազդիկ լեսրոց։ Ձերը։ Մի ապուր։ Սեց ապուր։ Մի ապուր։ Ինչի վրեն լսնես հալմ տանմա։ Բանա, էլի ինքը տեխնոլոգիական դես մշակում ունի, որ որև է չմարսված ուտելիքից հետո խմում է սիրան, մի անգամից մարսում իշնում։ Ամեն ինչ նստած։ Կամ կարելի է իրան փոխայնել որև է բան, մրսացողական դեղյետ, որտև իմբիրի քանակը ապուրից շատ է։
Ինչպես կասեր Մխիթար Հերացին, Ինդիրա կող է գալ, Ինդիրա կող։ Հա, տես մի բա։ Տակ, պարզ է, նա կարծիքները հնչեցի։ Համով էր երկուսն են։ Մի գուծ է դա ոչ ինչ, չի նշանակում, որոտև դեր ես չէ ասկացա կարծիքներից, որ ապսեն է թակնված կապարի չի տակ, բայց ամենը կարևոր, որ երկուսն է համեղ էին։ Հա, ուղակի մեկը ապուր էր, մյուսը կարծես թե չապուր էր, բայց այո, չապուր։ Լավ, հանձնենք ձեզ ձեր նվերները, առաջին հերթին դականի Սուշի Զենի մեր սիրելի Սամուրայ է, դուք կստանաք նվեր քարտ, որի վրա կարդեն գումար, կարող է գնալ այդ նվեր քարտով իհարկե Մխիթար Հերացու 4 կոտորակ 1 հասցեով, պատվիրեք ձեր Սուշի Զենը, 20 րոպե սպասեք և հետո վայելեք։ Սուշի Զենի նվերները ստացակ, հիմա Մարանիկի կողմից նվերներ, Մարանիկի կողմից նվերներ և Բլագոյ կողմից նվերներ։ Պաստորը մնաց միայն գլխավոր մրցանակը, տեսնենք թե որ թիմն է գնալու այսօր և տանելու է իր հետ գլխավոր մրցանակը, բայց մինչև էլ հիշեցնեմ, որ դեռ ունեք մի քանի րոպե, որ մասնակցեք մեր Facebook-յան վիկտորինային։ Հենց հիմա մտեք մեր Facebook-յան էջ և շարունակեք նախադասությունը, որը սկսում է հետևյալ կերպ։ Ես վերջերս գրեք ձեր տարբերակները և կշահեք իհարկե նվեր քարտ Սուշի Զենի կողմից, մեկ հոգի հաղթող նշանակելու, ոչ թե բոլոր մասնակիցները։ Տակ, տղաներ, ինչ եք մտածում Տոնյանայի նվեր քարտը, ով է տանելու իր հետ, ով է գնալու սկզբից կամ Սայատնովա 1 կամ Արուշ Սևակ 114, հասցեով հետո նոր ագրարային համարսարան, կարմիր թիմը թե կապույտ թիմը։ Երևի կապույտ։ Երևի կապույտ։ Երևի թե։ Գինեգործները ասում են, որ տեխնոլոգները… Ես համաձայն չեմ իրենց կարծիքի հետ։ Քանի որ սուպին մոտ ենք, երևի մենք… Ոնց հասկացա, երկուսից մոտ է, լավ չի ստացվի։ Ես մեր շարկացը չեմ փորձել։ Պասերով տղաները չեն հասկանում, ով է հաղթելու, բայց հաղթողը մեկն է լինելու, իսկ ես ասեմ, որ Տոնյանան էս վերջերս հիմիջայլոց կբացի վերջապես 3-րդ խանութ սրահը և կվաճառի այնտեղ հորեկա բարձրորակ սպասք։ Ռեստորաններ և սրճարաններ համար, հասցեն դեռ չգիտեմ, հենց իմանամ կասեմ ձեզ։ Հետ հաշվարկ ենք անում տղաներ 3-2-1 և տեսնենք, թե որն է, ինչ գույնի ապս է այնտեղ թափնված։ Պարզ է, հետ հաշվարկ։ 3-2-1 Բարո՜ն և հաղթեցին պաստորեն տեխնոլոգները, խնդրեմ, սա ձեզ։ Շնորհակալություն։ Եվ լսենք պարոն Արմին։ Չամով դեղ է, եթե իրան անենք որպես դեղ, չէ որ խմբող դեղ է, բայց… Այդկան հեղուկ դեղ է, հեղուկ դեղ է, իմբիրով դեղ է, դե ձերն էլ, որ մյուս անգան երբ որ խավիարի մրպանը, իկրայի մրցանակ տանք… Կհաղթեր։ Հա, դե բա։ Խավիարի պարագայում կհաղթեր կարմիր թիմը, բայց քանի որ մենք այսօր ըստ պարոն Արբի պետք է ապուր պատրաստեինք, այո, այդ իսկ պատճառով ապուրը հաղթեց։ Շնորհավորում ենք ապուր պատրաստողներին, շնորհավորում ենք նաև խավիար պատրաստողներին, մնացեք մեզ հետ, շարունակեք ապրել ձեր կյանքով, բայց եթե պետք է մի բան պատրաստեք, պատրաստեք այն, ինչ որ պետք է պատրաստեք, ոչ թե այն, ինչ որ դուք ուզում եք կամ պատկերացնում եք։ Այսքանը, կհանդիպենք, սա է։